Parkhore vortum yev surp hokun. Amen. Սիրելի քույրեր, եղբայրներ, ահա մենք արդեն մեկ շաբաթ բանի մեջ ենք, մեծ պահքի մեջ ենք, եւ ես հանձնարարություն եմ ստացել, թե առաջադրանք եմ ստացել, մի խոսքով ինձ խնդրել են, որ բոլոր կիրակիներին ես քարոզեմ, տեսնենք ոնց կլինի, Աստված ինչպես կդասավորի, բայց եւ որ այդ հանձնարարությունը ստացա, հիշեցի, որ ժամանակին Համլետ եղբայրը բան էր անում, այս կիրակիները միշտ շատ կարևոր նյութեր էր քարոզում, այս պահքի կիրակիների մասին խոսքը։ Մի անգամ հիշում եմ մահացու մեղքերը, քանի որ 7 կիրակի է, 7 մահացու մեղքերի մասներ քարոզում ամեն կիրակի, մի անգամ կարծեմ Սուրբ Հոգու այդ շնորհների մասներ, վերջը այսպես տարբեր բաներ քարոզում, ես էլ տենց գլխիս մեջ այսպես աղոթքանելուց հետո այսպես մի հատ բան առաջացավ, որ ելի կարևոր նյութերի մասին խոսենք, եթե հանգարց առաջի, ասենք այս կիրակին կիսատ մնա, հաջորդ կիրակի կշարունակենք նյութը, այսպես որ վերջացնենք այն, ինչ որ մտքիս մեջ Տեր Աստվածը դրել է, մի խոսքով, բայց այսօր հիշում ենք, որ արտաքսման կիրակին է նշում մեր եկեղեցին, և դրա համար կարդանք այդ կիրակի այդ նյութը արտաքսման մասին, և մի քանի բան տեսնենք այստեղից։ Սա ծննդոս գրքի 3-րդ գլուխն է, թող փառավորվի Հայրը որդին Սուրբ Հոգին, ամեն։ Արտոցը ավելի խորամանկ էր, քան դաշտի բոլոր գազանները, որ Տեր Աստվածը ստեղծել էր։ Եվ կնոջն ասաց, Հիրավի Աստված ասաց, որ պարտեզի ոչ մի ծառիշ չուտեք։ Մի քանի համար բաց եմ թողում, և նորից օձի խոսքը, և ոց ասաց կնոջը, ամենևին էլ չեք մեռնի, այլ Աստված գիտի, որ այն օրը, որ դուք դրանից ուտեք, ձեր աչքերը կբացվեն, և Աստծոպես կլինեք բարին ու չարը իմացող։ Այստեղ երկու կարևոր բան կա, որ շատ բաներ կա իհարկե, բայց երկու կարևոր բան եմ ուզում այսօր նշենք, նկատենք միասին։ Նախ եւ առաջ, որ ասում եմ, օձը խորամանկ էր, խորագետ էր եւ այլն, եւ Հիսուսը ասում է, որ մենք պետք է օձի պես խորագետ լինենք եւ աղավնու պես միասին, միամիտ։ Ինչ է այս միասնությունը, օձի պես խորագետ եւ աղավնու պես միամիտ։ Սա նաեւ որ մենք պետք է հասկանանք սատանայի խորամանկ գործերը, ինչպես Պողոս առաքյալն ասում, հասկանանք օձի միտքը, այսինքն սատանայի գաղափարները, որպեսզի չխափնվենք։ Իսկ աղավնու պես միամիտը նշանակում է, մենք այս նույն սատանայի բաները չպետք է օգտագործենք դիմացինի հանդեպ։ Հասկանալով չարի խորհուրդները, հասկանալով սատանայի գործելակերպը, մենք նույն գործելակերպը չպետք է անենք, ապա աղավնու պես միամիտ, այսինքն Սուրբ Հոգին, որ մեզ սովորեցնում է ինչպես վարվենք մեր քրոջ հետ, եղբոր հետ, Աստծո հետ, ահա այս բաները, շրջապատի հետ, ահա այս բաները մենք աղավնու պես պետք է միամիտ լինենք։ Ահա տեսնում ենք, որ օձը կամ սատանան երկու բան է անում, նախ եւ առաջ շեղում է մարդու միտքը կարևոր բաներից, եւ սատանան միշտ այսպես է, անկարևոր բաների վրա ուշադրություն դարձնելով մարդուն շեղում է իր կարևոր նպատակներից։ Մեծ աղմուկ է հանում ինչ-որ սթիզ բանի շուրջ, ամբողջ թերթերը, ինտերնետը, դրանից են խոսում երկար ժամանակ, մի հատ ավելի կարևոր էական, կենսական բան, այսպես անուշադրություն են դարձնում և գնում է։ Այսպես, եթե դուք ուշադիր լինեք, կտեսնեք, որ այսպես է, և մեր մոտ էլ է այսպես։ Ահա օրինակ, հենց հիմա եկել ենք մենք բոլորս Աստծո ներկայության մեջ, չէ՞, եկել ենք քարոզի, երբ որ քարոզը լսում ենք կամ աղոթք ենք լսում, աղոթք ենք անում միասին, Աստուն ենք պաշտում, արդյոք սատանան չի փորձում շեղել մեր ուղեղը, մեր միտքը մի հատ ուրիշ բանի վրա, և մենք գալիս ենք քարոզի, և ամեն մեկս դուրս ենք գալի այստեղից, գնում ենք, ինչ-որ բան է փոխվում մեր կյանքում, եթե չի փոխվում, ուրեմն սատանան հաջողացրել է, որպեսզի մեր միտքը, մեր էությունը, մեր
գոյություն շեղի նպատակից։ Իսկ նպատակը ո՞րն է, երբ որ մենք գալիս ենք Աստծո ներկայության մեջ։ Ավելի հոգևոր դառնալ, ավելի մոտենալ Աստծուն, այնպիսի վարք, այնպիսի կյանք ապրել, որպեսզի մեր կողքինները մեզ նայելով փառավորեն Աստծուն, մեր պատճառով Տեր Հիսուսի անունը չհայոյվի։ Այդ սերը, որ Աստված տալիս է բոլորիս Սուրբ Հոգու միջոցով, մենք էլ կարողանանք ուրեմն բան անել, բաժնեկցել ուրեմն մեր եղբայր քույրերի մեջ։ Այսպիսի նպատակներ ա, գիտեք Աստված ինչ նպատակներ ունի մեր կյանքում։ Բայց երբ որ մենք գալիս ենք պաշտամունքի, գնում ենք եկեղեցի, եկեղեցում Քրիստոսը հայտնվում է այդ խորանին, այդ հացի և գինու տեսքով, բայց մենք նայում ենք մեր կողքինը, ձեռքը ոնց ա պահե, ոտքը ոնց ա պահե, քահանան բարձր ձայնով երգես, թե ցածր, կողքը ինչ խոսես, բան, Սատանան շեղում ա մեզ բուն նպատակից, Հիսուս Քրիստոսից։ Ահա այսպես Սատանան մարդուն շեղեց և այն ասում ա, արդյոք կարող եք բոլոր ծառերից ուտել, երևի թե ես մի ծառից չեք կարա ուտեք, հա։ Այսինքն այո, սա Աստծո պատվերն էր, բայց Սատանան այն մեծ ամբողջ դրախտը, ամբողջ տիեզերքը, որ Աստված տվել էր մարդուն, Սատանան այդ ամբողջ տիեզերքի, ամբողջ դրախտի բանից շեղում է մի հատ մի բանի վրա, մարդը և մոռանում է այդ ամեն ինչը, որ ստացել էր, ծրի նվեր էր ստացել և շեղում է մի բանի վրա, մի արգելքի վրա, և մարդը ամբողջությամբ այդ արգելքի վրա է կլանվում։ Սատանան շատ հաճախ այսպես շեղում է մեր միտքը, սիրելի քույրեր, եղբայրներ։ Մենք չգիտենք, ինչ ա պահանջում մեզանից ավետարանը։ Լավ գիտենք, չէ՞։ Արդյոք մենք կարդում ենք Աստծո խոսքը։ Եթե կարդում ենք, Աստված մեզ մի ինչ-որ բան է ասում, մենք կարողանում ենք այս ասածը ընկալել, կարողանում ենք այդ Աստծո ասածով փոխել մեր միտքը, մեր մտքի փոփոխությամբ փոխել մեր կյանքը, թե շարունակում ենք նույն ընթացքը, և բան չի փոխվում։ Երբ որ գալիս ենք այստեղ, լսում ենք Քարոշչի խոսքը, արդյոք մենք որոշում ենք կայացնում այստեղ ըստ ավետարանի շտկել մեր կյանքը, թե ուրիշ բաներ ենք մտածում, Սատան մեր միտքը շեղում է, արդյոք ի վերջո մենք չգիտենք ոնց պետք է ապրենք մեր քրիստոնեական կյանքը։ Եթե չգիտեք, գնացեք անհավատներից հարցրեք, մանրամասն մեզ կբացատրեն, թե ոնց պետք է քրիստոնյան, իսկական քրիստոնյան իրան պահի աշխարհում։ Ինձ բացատրել են շատ անգամ, երբ որ ես հավատացի, որ իմանում էին իմ ընկերները կամ ծանոթները կամ ուղղակի մարդիկ, երբ որ վկայում էին, որ իմանում էին հավատացյալ էինք, ասում էին դու քրիստոնյա ես, հավատացյալ ես, ուրեմն ես պետք է չանես, այն պետք է չանես, ինչ որ բաներ կա, որ իրանք լավ գիտեն, անհավատները, այսինքն, այսինքն Աստծո խոսքը բոլորը գիտեն, կարող է այս մանրամասն խորությամբ չգիտեն, ոնց որ մենք որ կարդում ենք ամեն օր, բայց գիտեն հիմնական բաները, գիտեն և նայում են մեզ ըստ այդ բաների, տեսնում ենք փողին ոնց ենք վերաբերվում, սուտ ենք ասում թե ոչ, մեր շահը ավելի ենք գերադասում թե Աստծո պատվիրանը, մարդիկ տեսնում են այս բաները։ Մի բան էլ ասեմ, և անցնենք երկրորդ հատվածին այս խոսքի, ուրեմն այստեղ մի հարց եմ ուզում տամ, երբ որ Հիսուսը քարոզում էր, խոսում էր առաքյալների հետ, ի՞նչ լեզվով էր խոսում, գիտեք։ Այո, արամեերեն, այդ արամեերենը այդ ժամանակվա Իսրայելում օգտագործված, այսպես ասած, ժողովրդական լեզուն էր, էլի, ոնց որ հիմա մենք խոսում ենք երևանցիներով, խոսում ենք Երևանի բարբարով, հա, վանաձորցիկ, վանաձորի բարբարով, այդ ժամանակ այդ արամեերեն բարբարն էր, որ Հիսուսը խոսում էր մարդկանց հետ։ Եվ այդ արամեերենի մասնագետներից մարդիկ ասում են մեզ, որ հայրմերը, մենք ամեն օր հայրմերն ենք, չէ՞ ասում, և հայրմերի ժամանակ, երբ որ այդ աղոթքը, որ Հիսուսը սովորեցրեց, սկսում ենք այդ աղոթքը աղոթել, այստեղ այդ աղոթքի մեջ ասում են, ներիր մեր պարտքերը կամ մեր մեղքերը այնպես, ինչպես մենք ենք ներում մեզ պարտկեղողներին, հետո հայրմերը, որ ավարտվում է, այս աղոթքը ոչ թե ավարտվում է, աղոթքը վերջացնելուց հետո Հիսուսը կրկին անգամ այդ հայրմերից, այդ իրա սովորացրած աղոթքից այս բանը էլի առանձնացնում, ասելով, որ որովհետև եթե չներեք մարդկանց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ չի ների ձեր հանցանքները։ Հիմա արամեերեն այս աղոթքը արամեերենի մասնագետները ասում են, որ երբ որ մենք գալիս ենք Աստծո մոտ հայրմերը ասելուց, այս հայրմերի մեջ
թարգմանված է ներիր մեր պարտքերը այնպես ինչպես մենք ենք ներում, բայց արամերում սա այսպես է ինչու, ինչպես մենք արդեն ներել ենք։ Այսինքն մենք որ գալիս ենք Աստծո առաջ, բուն աղոթքը որ Հիսուսը սովորացրել է, այսպես է, հիմա ներիր մեզ, ինչպես մենք արդեն ներել ենք ու եկել ենք այստեղ, էլի այսինքն։ Սա եւ լավ կողմ ունի եւ վատ, չնայած լավը ավելի շատ է, որովհետեւ եթե մենք ուզում ենք ներվի մեր մեղքերը, եթե մենք ներենք, Աստված խոստում է տալիս, որ կների նաև մեր մեղքերը, այնպես ինչպես մենք ենք ներել արդեն, կամ այնպես ինչպես ներում ենք, ճիշտ այդպես էլ Աստված է մեզ ներելու։ Եթե մենք ինչ-որ պայմաններ ենք դնելու դրանից հետո ներենք, Աստված այդպես պայմաններ է դնելու մեզ ներելու։ Եթե առանց պայմանի ենք ներում, Աստված առանց պայմանի էլ մեզ ներելու է, այնպես ինչպես մենք ներում ենք, հենց այդպես էլ Աստված մեզ ներելու է։ Հայրերից մեկը ասում է, որ կարծես այս ներելու գործը, փրկության գործը Աստված ինչ որտեղ մեզ ա տվել, մեր վարքից ա տվել, ինչպես որ կներենք, այդպես էլ կներվենք, եթե առանց պայմանի միանշանակ կներենք, Աստված էլ այդպես առանց պայմանի մեզ կների, լավ ա, չէ, վախ չենք կարում ներենք, ինչքան հեշտ գործիք ա տվել Աստված մեզ ներվելու, ուզում ա, գիտեք ինչի չենք կարում ներենք, որտեղ սատանան շեղում է մեր ուշադրությունը, Աստված ասել ա ներիր, սատանան շեղում է, սրան ոնց ներեմ, որ ինձ սենց բան ասեց, սրան ոնց ներեմ, սատանան ա մեր ուշադրությունը, որ ինք այդ հերիք չասեց, մի հատ էլ սենց արեց, հերիք չարեց, այս սենց, և մենք ճիշտ ենք, իհարկե ճիշտ ենք, բայց մեր ճշտությունը Աստծո ուզած ճիշտը չի, սատանան մեզ շեղում ա, մեր միտքը շեղում ա ուրիշ ուղությունների, որ մենք չներենք և չներվենք, սատանան մի հատ երազանք ունի, որ բոլոր մարդիկ գնան դժոխք, և դրա ամենահեշտ ձևը չներելն է մարդկանց, որ Աստված էլ մեզ չների։ Երբ որ սատանան մեր միտքը շեղում է և մենք չենք կարողանում ներենք, հիշենք այդ պարտք ունեցող մարդկանց, որը շատ մեծ պարտք ուներ, Տերը ներեց, հետո այդ շատ մեծ պարտք ունեցողը շատ փոքրիկ պարտք ունեցողին չկարողացավ ների։ Ահա այս առակն էլ հիշենք, որ Հիսուսը պատմում է, ինչի համար եմ ասում այս բաները, սա ինձ պետք չի, ոչ մեկին պետք չի, սա քեզ ա պետք, այսինքն ես որ հիմա քարոզում եմ ինձ ա պետք, բայց դուք էլ որ լսում եք, հենց քեզ ա պետք, քեզ պետք ա որ Աստված քեզ ների, եթե Աստված բերի մեր ամբողջ արածները, ասասները, մեր գաղտնի մտքերը, ինչ նպատակով ենք մենք այս բանը արել կամ չար, դնի մեր դեմը, ոչ մեկս չենք փրկվելու, բայց Տեր Աստվածը շատ հեշտ մի հատ ձև ա տալիս, ասում ա ների անկեղծորեն, ոչ թե ձևական, և անկեղծորեն կների Տեր Աստվածը, շատ լավ ձև ա սա, բայց սատանան մեր միտքը շեղում ա, շեղում ա էմոցիաների վրա, շեղում ա տարբեր գաղափարների վրա, տարբեր տեսակի սխալ մտքեր ա բերում մեր գլխի մեջ, որպեսզի մենք չներենք։ Ուրեմն եթե այսօր իզուր չենք եկել քարոզի, ես ձեզ հորդորում եմ Տեր Հիսուս Քրիստոսի անունից, ներեք ձեր սրտի մեջ և ներելուց հետո բան արեք, գործնականում հաշտվեք մարդկանց հետ, ում հետ որ խնդիր ունեք, որովհետև Տեր Հիսուսը ասում ա, եթե չես հաշտվել եղբորդ քրոջդ հետ, գնաս պատարակ, չգնաս, ինչքան ուզում ես աղոթք արա, բան, Աստված չի լսում, այդպես չի գրած ավետարանում, ասում եթե հիշում ես, խնդիր ունես, եղբայրդ քո դեմ բան ունի, թող ընծատ, գնա, չէ, ընծայվում ա Հիսուսը ամեն կիրակի կամ տոնորերին, եթե մենք չենք գնում, չենք ներում, այդ ընծան մեզ համար չի, մեզ համար չի, ուրեմն սատանան օձը շեղում ա մարդկանց, շեղում ա բոլորիս և անընդհատ, որպեսզի մեր ուշք ու միտքը մեր նպատակից մի կողմ, մեր նպատակը պետք ա լինի փրկվելը, Աստծուն ծառայելը, Աստծո ուզած ձևով ապրելը, Աստծո սիրտը ուրախացնելը, սատանան շեղում ա Աստծո հակառակ բանով, մի բանի վրա, որ միայն թե այս բոլոր բաները չկատարվի։ Եվ երկրորդ բանը, որ ասում ա, եվ այն երբ որ պատասխանում, ասում ա, այո, մենք կմեռնենք, երբ որ ուտենք, բան, ասում ա, չեք մեռնի, այլ Աստված գիտի, որ այն օրը, որ դուք դրանից ուտեք, ձեր աչքերը կբացվեն, Աստծո պես կլինեք, և բարին և չարը իմանալով։ Երկրորդ բանը, որ սատանան սովորաբար անում ա, սա անտրամաբանական մի հատ բան ա ասում, նայեք, սիրելի քույրեր, եղբայրներ, այդ տիեզերքը, Ադամն ու Եվան գիտեին, չէ, մեզնից լավ, որ տիեզերքը և երկրագունդը Տեր Աստվածն ա պատրաստել, ստեղծել, և Եդեմի պարտեզի բոլոր ծառերը Տեր Աստվածն ա տնկել, չէ,
Հիմա եթե Աստված չէր ուզում Ադամն ու Եվան ուտեին իմաստուն դառնային բան, այդ ծառը ինչ էր տնգել։ Տրամաբանությունը սովորական մարդկային տրամաբանությունն է անում ականը, որտեն ստեղ չէր դնի ուղղակի, որ հանկարծ Եվան Ադամ, եթե ինքը չէր ուզում, որ իմաստուն լինեին, չէ՞, Աստոպես լինեին, տրամաբանությունը ասում է, որ նա այդտենց ծառ չէր տնգի, որ մարդիկ ուտեին և իմաստուն լինեին, ուղղակի չէր լինի այդտենց ծառ։ Այդպես չի, տրամաբանությունը այդպես չի, բայց Սատանան տեսեք ոնց է անտրամաբանական բանով համոզում, ասում է Սատանը, ասում է Աստված գիտի, որ ուտեք իմաստուն կլնեք, չեք մեռնի, դրա համար ձեզ խաբել, ասել է, որ չուտեք։ Եվ Եվան, որ հանճարեղ մարդ էր, Ադամը, որ հանճարեղ, փոխանակ տրամաբանային, ասեին, այ մարդ, եթե Աստված ձեզ բան ուզենար, հենա չէր անել եսի, կամ կարգել էր, չէ, բայց ոնց արգել, միթե Աստված արգել էր այդ ծառը, ինչ եք կարծում, և այո, և ոչ, արգել էր խոսքով, բայց այս արգելքը ժամանակավոր էր, Աստված ոչ մի բան անիմաստ չի անում, ժամանակը պիտի գարի, պիտի թույլատրվել, սա հաստատ էսպես է, այսպես այո, ժամանակավոր արգել էր, բայց մեծ իմաստով չէ արգել, որտեվ եթե Աստված մի բան արգելում է, մարդը ինչ էլ անի, Սատանան ինչ էլ անի, ամբողջ տիեզերքն էլ հավաքվի, Աստծո արգելքը չեն կարող ուղեն։ Իսկ եթե մարդը ձեռքը մեկնեց և կերա, ուրեմն արգելք չէր, բաց էր, ազատ էր այդ ճանապարհը։ Այս արգելքը սիրո արգելք էր, ընկերության արգելք էր, եթե ուզում եք իմանաք, որ քո ընկերը, քո հայրը, քո եղբայրը, քո մայրը ինչ-որ բան ա քեզ խնդրում, և դու իրան սիրելով, իրան հարգելով, ընկերություն անելով հետը, ուզում ես իրա խոսքը պահես, իրա խաթեր, այսպես ասած, Աստված ուզում էր, որ մարդը Աստծո խաթեր որոշ բաներից իրան զրկի, այն էր ժամանակավոր, իսկ իսկական արգելքը էր, երբ որ արտաքսվեցին, այդ ժամանակ արգելքը դրեց Աստված, երազում էին վերադառնային դրախտ, երազում էին ուտեին կյանքի ծառի, բայց Աստված արգելքը դրել էր, այ դա էր արգելքը, դե թող գնային ուտեին, եթե կարողանային, այս այր արգելքը, և փառք Աստծո, որտեղ Հիսուսը իր մահվանով խաչի վրա իր բանով այս արգելքն էլ վերացրեց, վարագույրը պատրվեց, չէ, և իր հարությունով մեզ հնարավորություն տվեց մտնել Աստծո ներկայության մեջ, մտնել դրախտի մեջ, ճաշակել այդ կենաց ծառից, որ Հիսուս Քրիստոսն ինքն է, սրա մասին դեռ կխոսանք, բայց այսօր այս երկու բանի վրա ուզում մենք ուշադրություն դարձնենք, նախ որ Սատանան մեր միտքը շեղում է նպատակակետից, Աստծո ուզած նպատակակետից և մեր փրկության նպատակակետից, և երկրորդ Սատանան այս բանը անում է շատ անտրամաբանական ձևերով, չնայած տրամաբանորեն տրամաբանական է կարծես թվում, բայց սա անտրամաբանական ձևերով անում, և Սատանան սովորացնում է մարդկանց տրամաբանությունից դուրս տարօրինակ տրամաբանությունով ապրել։ Եվ Սատանան ընդհանրապես այսպեսի, սովորաբար այսպես էլ գործում է, նա միշտ մարդկանց ներկայացնում է կեղծ փրկիչ, մարդկանց ներկայացնում է կեղծ եկեղեցի, կեղծ գաղափարներ, ոնց որ Մորիս եղբայրն էլ աղոթեց, աղոթքի մեջ ասես տարբեր տեսակ գաղափարներով թող մեզ Սատանան չշեղի բան, իրոք, մեզ գաղափարներ է տալիս, որպեսի Քրիստոսի գաղափարից մենք շեղվենք, տարբեր տեսակի միաբանություններ է ստեղծում, որպեսի հիմնական Քրիստոսի մարմնի միաբանությունից մենք շեղվենք, տարբեր տեսակ այսպես խաբերություններ է մեզ տալիս, որպեսի ճշմարտությունից շեղվենք, և սա ամենամեծ այսօր գոնե ես աշխարի ամենամեծ ուժը, որով կարողանում է Սատանան խաբել քրիստոնյաներին, սա բանն է, պրիմիտիվիզմն է, պարզությունը շատ լավ բան է, պարզը գիտեք ինչ, Աստված շատ պարզ խոսում է բարդ բաներից, Տեր Հիսուսը պարզ առակներով բացատրում Աստծո ամենախոր այսպես խորհուրդները բան, բայց ես ասում եմ, որ Սատանան այս պարզությունը փոխարինում է այսպես մի տափակաբանությամբ, էլի, չգիտեմ ոնց բացատրեմ սա, բայց այսպես հասկացեք ինչ եմ ասում, ռուսերեն բառը ասում են բան, պոշլստ, տափակ անիմաստ, և սա ձեզ ասեմ, սարսափելի ուժ ունի, սարսափելի ուժ, այս տափակությունը, այս անմակարդակությունը, եթե կուզեք, չգիտեմ,
որով սատանան փոխարինում է աստվածային պարզությանը, որ աստված պարզ է խոսում, որպեսզի բոլորիս հասկանալի լինի, սատանան այս պարզության անվանտակ, այս տափակ, այսպես սաղր բաներով մեզ խաբում է, եւ այս աշխարհի չակերտավոր հանճարները այսպես տափակաբանություններով են զբաղվում, մեր քույրերից մեկը բան էր տեսել, ինչ որ Օսկարի եսիմ ինչ հանձնում բան, ասում Վարդան եղբայր, այդ տղային կանչեցին, Օսկար տվեցին, հայտնի դերասանա բան էլի համաշխարհային, սաղ լսում են իրան բան, ասում մենակ լսեիր ինչ տափակ բաներ էր խոսում, ասում դե դա իրանց ուժը էլի, քուրջան, ասում անիմաստ այդ Օսկարի բանը վկայելա ձեռը, անիմաստ բաներ է խոսում, բա մենք պետք է մտածենք շների մասին, կատուների մասին, եսիմ, ոչ, ասում ինչ որ էշություններ, էշություններ կարճ ասած. Ասում այո, այդպես է, այդպես է, սա սատանայի ծրագիրն է, ինքը սենց բաներ է խոսում, որպիսի բան անեն։ Օրինակ ես հիշում եմ, որ մեր մեծերը պատմում էին, որ բանը շատ տափակ մեթոդներով սատանան սովետի ժամանակ համոզում էր, որ աստված չկա, ոնց էր համոզում, ասում էր, ասում է դպրոցում մեզ բերում էին, ասում էին, հլը մի հատ երեխեք, գոռացեք, Տեր աստված մեզ գրիշ տուր, մատի տուր, ասում էինք, ասում էինք, ուրա, դե թող տա, եթե աստված կա, հիմա ասում ասեք Լենին կամ Ստալին մեզ մատի տուր, բան ասում էինք Ստալին մեզ մատի տուր, դասատուն հանում մարդը մի հատ մատի էր բաժանում, ծիծաղում եք, չէ, բայց աշխատել է, սարսափելի ուժ է այս տափակությունը, կամ մարդկանց հետ ասում ես, ասում ես աղոտք եմ արել, աստված չի լսեի, աստված իսկ ինչ եմ ուզել, աստված չի տվել, ուրեմն աստված չկա, հասկանում եք, ես մի հատ, ուրեմն եթե այդ մարդու ուզելուց է կախված, էլի աստված կա թե չկա, բայց սա և սա աշխատում է, սա է սա բանը, այս պարզության իմիտացիան, որը տափակությունն է, որը պրիմիտիվիզմն է, սա աշխատում է ցավոք սրտի, մի հատ այսպես հայտնի հանճարեղ նկարիչ, որին ես ինչ բաներ էին տվել, իրական դեպք ուղղակի անունը չեմ գրել, որտեվ գրել եմ, այսինքն, բայց դες չեմ ասի, որտեվ էական չէ էլի, սաղել էտ են համայրը, ով որ Քրիստոսից հեռացել է, սրան հարց են տալիս, բան ասում են, այդ 20-րդ դարի կեսերն ասում են, պարոն, ես ինչ, ոնց անենք, որ հանցագործությունը վերանա, բան, ասում են, բերեք ամբողջ, ասում են, բոլոր բերդերում ծաղիկներ նկարենք պատերին, բան, հանցագործությունը կվերանա, եւ դա որպես հանճարեղ մի հատ միտք ամբողջ թերթերում ռադիոներով բաներով գրել են, ծիծաղում ենք, չէ, ժպտում ենք, ուրեմն եթե բերդում ծաղիկ նկարես, հանցագործը, այս սա է, սա է, եւ սա աշխատում է, եւ սա մեզ լցում են մեր ուղեղի մեջ, գիտեք, մեզ թվում է, թե բանը, քանի որ մենք գիտենք, աստված մեզ ասել է, որ մարդու մեջ մարդը մեղավոր է, մեղք այս, մեղք գիտեմ պիտի պայքարենք, շեղում է սատանան, ասում է ծաղիկ նկարեք, բան, այսպես, Adidas կոշիկ հագեք, ոչ թե բան, Nike կոշիկ եւ լավ կլինի, այսպես տափակ բաներով մեզի խաբում են, կամ հոգեբանների մոտ են, չէ, մարդիկ գնում այսօր, ինչ են ասում հոգեբանները, ես ու Վարդան եղբայրը կռիվ ունենք, ես գնում եմ իմ հոգեբանի մոտ, ինքը գնում է իր հոգեբանի մոտ, հոգեբանները ստանդարտ բաներ ունեն, դե հոգեբանությունը գիտություն է, լավ բաներ էլ կա մեջը, բայց ես ձեզ ասում եմ վատ բաները, առաջին ասում է դու մեղավոր չես, պատմի, Վարդանի հոգեբանն էլ իրան ասում է դու մեղավոր չես, լավ, ո՞վ է մեղավոր մեր մեջ, երեխա ժամանակ մամատ է մեղավոր եղել, քեզի ես իմ ինչ չի առել կամ ես իմ ինչ չի տվել ուտես բան, դրա համար հիմա դու սենց ես անում, մաման է մեղավոր, հասարակությունն է մեղավոր, աստված է մեղավոր, ով ասես մեղավոր է բացի քեզանից, իսկ առաջ հիմա էլ դեկան հոգևոր մարդիկ, որ մարդիկ գնում են խորհուրդ են արսում, առաջ այսպես կոչվել են սրանք այսպես ծերեր, սրբեր եւ այլն, որոնց մարդիկ վստահել են, գնացել են, հիմա ես հայերեն չգիտեմ, ես հայերեն հոգի բառը հոգի բառն է, ռուսերեն երկու բան կա էլի, դուշա եւ դուխ, ասենք կոչվել են դուխովնիկ, այսինքն հոգևոր մարդիկ, որոնք հոգևոր այսպես օգնություն են տվել մարդկանց, այսօր եկեղեցիների այս մարդիկ, որոնք խորհուրդ են տալի, գիտեք ոնց են կոչում, դուշե պապիչիցել, դուխ բառը չկա, դուշանա, դուշա, այս եւ այս վերջերս Արցախում էինք, այս խոսք թեմայով խոս գնաց, ասին Վարդան եղբայր, դու դեմ ես այդ դուշե պապիչիցելներին, այս հոգեբարձու են ասում հայերեն, ասի չէ, դեմ չեմ, եթե այն դուխովնիկը չկա, գոնե սրանից օգտվեք, բայց ի՞նչ անեք, քոչեք գժվելու,
բայց արդեն դա չկա սատանան փոխարինել է աշխարհիկ այդ մեթոդը դու շե պապիչի ճիշտոն այդ հոգեբարձությունը հոգևոր բաներով է փոխարինել եւ այսպես փոխարինում է նաեւ բաներին այս ծերերը որ այսպես սուրբ կյանք են ապրել եւ այդ կյանքի ժամանակ ասենք երկար մորուք են թողել կամ ասենք բանը մաշաչոր են ակել բան այսօր մարդիկ փոխանակ սուրբ կյանք ապրել երկար մորուք են թողում մաշաչոր են ակնում կեղծ սրբեր են դառնում իսկական սրբերի կամ այսպես բարեր են խոսում ես իմ ինչ են անում այսպես քայլելու ձևը բանա մարդիկ այդպես բնականից ապրել են իրանց կյանքը նվիրելով աստծուն այսօր դրա արտաքին ձևերը վերցնելով եկեղեցիների մեջ շատերը իրանց այսպես կեղծ բան են սրբերի տեղ են դրել եւ ելի ռուսերեն քրականության մեջ ես որ կարծում եմ այդ հայրերը մեր հայրերը ասում են որ լժես տարեց լժես վիտոյ կեղծ սուրբ կեղծ բան ուրեմն հոգևոր եւ սրանք ցավոք սրտի բան են անում կամ վերցնում են աստվածաշունչը հակասություններ են գտնում ասում են տեսեք այս հակասությունները ուրեմն աստծո խոսքը բան է հակասություններով լեցունա ես կամ դուք կարող եք ասել եղբայր ես աստծո խոսքը քանի հազար տարի է գրված լավ է հետո են ասում որ քրիստոնյաները խափեփայ են, խափում են բան։ Այդ խափեփաները չեն կար, այդ հակասությունները վերացնային։ 2000 տարի, 3000 տարի։ Ինչի՞ այդ հակասություններ, որտեվ հակասություն չի։ Ուղղակի այդ տափակ մտածումն է։ Ես վերջերս միացրեցի YouTube-ով մի հատ կիներ չեմ ճանաչում, այնտեղ միամիտ վերեց, ինքը իրան վերեց իմ YouTube-ի վրա։ Աստվածաշունչ էր բաց է կարդում եւ դաս էր տալիս։ Բանը կրապաշտության դեմ քարոզեր, կրապաշտությունն էլ գիտեք, խաչ մի կախեք, դիրանոր նկարը ու տակը գրած են ամեն քուրջան ապրես բան, ասես բաներ, այո, ինչ որ ու աստվածաշնչից օրինակներ աբերում, որ Հիսուսից բացի ուրիշ միշտ չկա եւ այլը։ Այսպես են աշխատում աղանդները։ Աստվածաշնչից մի հատ փոքրիկ հատված եմ վերցնում եւ այդ հատվածով խափում են մարդկանց։ Բոլոր աղանդները այսպես են աշխատում։ Գնացեք գործ կարաքելոցը, կարդացեք առաջի տիեզերական ժողովը, Երուսաղեմի ժողովը, երբ որ Պողոսը հարց էր դրել թլպատության բան, ինչ են ասում առաքյալները։ Հիշում եք, ասում են, որ հեթանոսներից ասում ենք մի թլպատվեք, խեղդվածից հեռու մնացեք, պորնկությունից, արյունից։ Հիմա ես կարամ այդ հատվածը կարդամ, ասեմ քրիստոնյաներին թույլատրվում է գողություն անել։ Այդ գրած չկա որ գողություն։ Հա, այսպես են մեկնում աստծո խոսքը։ Քրիստոնյաներին թույլատրվում է մարդ սպանել, այդ չի գրած մարդ մի սպանել, գրած է արյունի ձեռում մնացեք, բան։ Այսպես է։ Եթե մենք մի կտորը վերցնենք աստծո խոսքից եւ մնացած բաները մի կողմ գցենք, այսինքն աղանդավորական տափակ գաղափարներ։ Աստծո խոսքը տափակ ձևով, պրիմիտիվ ձևով կօգտագործենք եւ խայտառակ կանենք, թե մեզ, թե մեր քարոզով մեր քրիստոնեական կյանքը։ Մեկ ասի մի բան գրեմ դրա տակ, հետո ասի դե լավ, մեկա մեկնելու են, էլի։ Աստծո խոսքի մեջ գրած է, կնոջը արգելում եմ սովորացնել։ Չէ՞։ Գրած է, թե՞ չէ։ Հիմա որ հետի գրեմ, կասի, հա, բայց ես իմ ինչ, բայց ես իմ ինչ, չէ՞։ Էբա որ գրած է Քրիստոսից բացի ուրիշ միշտ չկա այդ ժամանակ, բայց ես իմ ինչ, բայց ես իմ ինչ չկա։ Այսինքն, եթե ինքը տենց Աստծո խոսքը ընդունում է այդպես, ինչպես գրված է, դե գրած է, որ մի սովորած, ու արգելում եմ քեզ, ինչի՞ է սովորացնում, տակնել ամեններ են գրում։ Ուրեմն Աստծո խոսքը ըստ մեկնության են բանանում, ոչ մեկ էլ չի վերցնում այնպես, ինչպես գրած է։ Մեկնում են, ստեղ հարցը թե ով է, ով ոնց է մեկնում։ Կարևորը, որ ճիշտ մեկնություն լինի, ճիշտ մեկնությունը հենց այդ իսկական սրբերն են մեկնել, իսկական Սուրբ Հոգով լցված մարդիկ են մեկնել եւ ճիշտ ձեւով են մեկնել։ Սա կոչվում է հայրերի ժառանգություն, սա կոչվում է առաքելական հավատ, սա կոչվում է ճշմարիտ ուղադավան, ուղադավանություն։ Իսկ այսօր ամեն մարդ, ով որ հավես ունի եւ բան կամերա ունի, հեռախոս ունի, դնում Աստծո խոսքը բացվում եւ սկսում է մեկնել, տակերն էլ գրում են ճիշտա, ճիշտա, գիտեք ինչի, ամեն են գրում, որտեւ իրանց տափակ իրանց սրտի համեմատ բաներ են լսում։ Այո, պաստորեն Հովհանես Ոսկեբերանը, ներսը շնորհալին,
Մեսրոպ Մաշտոցը չեն հասկացել, որ Հիսուսից բացի ուրիշ միջնորդ չկա, որ աղոթել են սրբերին, աղոթել են Տիրամորը, խաչ են կախել, նկար են կախել։ Իրանք փաստում են կրապաշտ են եղել, չէ՞։ Ասում են, հա, կրապաշտ են եղել։ Ես ձեզ դա բան եմ ասում, մեր տունը, մի հատ մեր նախկին ռուսերենի դասատուն էր եկել, Եհովայի վկայը դառը, եկավ ինձ քարոզում էր, ասի, բանը, բայց ասում հունարենում, ասում բայց սենց է, չէ՞ գրած, ասում հունարենում ուրիշ բան է գրած։ Ասում այսինքն Մեսրոպ Մաշտոցը և Սահակ Բարձրևը, որ թարգմանում էին Աստվածաշունչը, հունարեն չգիտեին, այդ ձեր հիմնադիրը աղանդի, ինչ էր անունը դրա։ Ռասելն էր, չէ՞, հա, ասում դա ավելի լավ հունարեն գիտի, ասում հա։ Ասում, ասեցի դե լավ, լավ, ենթադրենք Մեսրոպ Մաշտոցը հունարեն չգիտի, չնայած այն ժամանակ գրական լեզուն գիտեք, հունարենն էր, ռոմեական կայսրությունն էր, բոլորը հունարեն էին խոսում։ Ենթադրենք այդ ամերիկացի տղեն ավելի լավ գիտի։ Լավ, ասում հույներն էլ հունարեն չգիտեն։ Հովհաննես Ոսկեբերանը, այդ հույն սրբերը հունարեն չգիտեին, որ Քրիստոսին Աստված էին անվանում։ Ինչ ասես, անտրամաբանությունն է հաղթում, անտրամաբանությունը։ Եվ ահա, շատերս այսօր համացանցի մեջ ենք, մանավանդ երիտասարդները։ Համացանցի մեջ 14, 15, 16 տարեկան երեխաները, աղջիկներ, տղաներ, այնպես մի հատ հանճարեղ մտքեր են գրում, որոնք արդեն ոչ թե 14, 15 տարեկան են, այլ առնվազն 400-500 տարվա այսպես կյանք ունեն։ Դու պետքա բոլորին ատես, բոլորին արհամարես, շանտեղ չդնես ոչ մեկին, ասես ու մեր տակը լիքը բան են, լայքեր են, այդ լայքը ոնց է, հա, հավանում են, էլի։ Սիրելի հայ երիտասարդ, եթե դու պետք է բոլորին արհամարես ու ատես, ինչ ես դի գրում, արհամարի ոչ մի բան մի գրի, թքած ունեցի բոլորի կարծիքի վրա, չէ, ինչ ես գրում, էդի որ բոլորը կարդան, տրամաբանական բան եմ ասում, բայց սա սատանայի տրամաբանությունն է, լսե լավ, երեխայա էլի, ոգևորվելա գրեմ, որ դու պետք է բոլորին ատես, բան, հա, ու տենց յանի ինքը մի հատ հանճարեղ միտք ասեց, տենց երջանիկ ապրում է։ Եվ շատ հաճախ, ահա այսպես, որ մենք խոսում ենք մարդկանց հետ, այսպեսի հանճարեղ մտքեր են հայտնում, մտածելով, թե մենք այդ բանը չենք անցել։ Այդպեսի այդ հարցերը մեր մեջ չի եղել, իրանց մեջ ուրեմն առաջացավ։ Մի անգամ մի հատ հայտնի, բոլորիդ հայտնի քաղաքական գործիչ կա, դրա հետ խոսում էի, պես ծանոթ էինք էլի, բան, ես վերջերս էր, երևիսան մի տարի կամ երկու տարի առաջ, Ղարաբաղ կոմիտեի անդամա, շատ հայտնի մարդա, հիմա կարևոր չի, ինձ մի հատ բան ասեց, ասեց Վարդան ջան, սա հենց 100 տարի առաջ, 50 տարի առաջ, այն մարդկանց, որոնց կտանեին հոգեբուժարան բուժելու, այդ մարդիկ այսօր դաստիարակում են, այդ մարդիկ են այսօր հեռուստացույցով խոսում, այդ մարդիկ են այսօր կարծիք ստեղծում եւ այլն։ Անենց բան եղա այս մարդու ասածից, ասի լե ուշադիր լինեմ, էլի։ Ու նայեցի, որ իրոք այդպես է։ Այն մարդկանց, որոնց 50 տարի առաջ, 100 տարի առաջ կտանեին որպես գիշ, կտանեին գժանոց, կտանեին հոգեբուժան, այսօր այդ մարդիկ կարծիք են ստեղծում։ Ասում են ի՞նչն է ճիշտ, ի՞նչն է լավ, որ երաշխիությունը պետք է լսես, որը չէ, որ նկարեն նկարները, որ ամեն երրորդ, չորրորդ դասանի երեխան այսպես նկարը ներկխփում են, այսպես սենց բաներ են անում, պետք է ծախում են 10 միլիարդ, 10 միլիոն դոլար, 20 միլիոն դոլար, գիտեք ինչի։ Մեր քույրերից մեկը հենց հիմա Փարիզում սովորում է, այսպես արվեստի բաներով, այս արձակուրդին եկել էր մեր տուն, զրուցեցինք, ասում դու, ասում այդտեղ մաֆիա, դու ո՞նց ես այդտեղ բանելու, ասում ի՞նչ մաֆիա, ասի դե այդ պատկերասրահների տնորենները, կրիտիկ ո՞նց հայերեն, քննադատները բան, այսպես մի հատ խումբ են ստեղծել, իրանք են որոշում, արվեստաբանները բան, այսպես մի հատ խումբ է, իրանք որոշում են, ում հայտնի դարձնեն և ում առհամարեն, առաջ գոնե էլի ինչ-որ բան կար, խմբեր կային, բաներ կային, բայց առաջ մարդը գոնե տաղանդավոր նկարիչ էր, տաղանդավոր երաժիշտ էր, հիմա կապ չունի, այսօրվա երաժշտությունները լսել եք, առանց ճժվժ, ղռ, բռ, ես իմիջ դոտենց լուրջ դեմքերով նվագում են, խեղճ Մոցարտն ու Բեթհովենը, երևի որ լսեն,
ինֆարկտար կլնեն։ Ես վերջերս նորից բանը հերոստատեսով մի հատ կինա խոսում, կանչել են եւ բացատրումա կյանքը եւ նրա հետեւանքները։ Եվ ես կինը լրիվ քաչալ էր, գիտեք ոնց քաչալ, ոչ թե սենց կարճ կտրած, այլ շուշա թրաշած գլուխը։ Եվ ես գլխի սենց մի հատ մեծ մաս, սենց բան էր, դաջվածք էր, բան սենց մեծ, գլխի կեսից սենց դաջվածք էր արել, հա՞։ Հա, դե քաչալացել էր, որ երևա։ Ես մի ամիտ այդ բանով փոխում էի պուլտով, մեկը կնոջը տեսա, ճիշտ ասես զարմացա, ասի, դու տենց կանչել էին դրան, հարցերին տալիք, դրան պատասխանում էր, էլի։ Հիշեցի այդ քաղաքական գործի ասած Ղարաբաղ կոմիտեի։ Ես կնկան 50 տարի առաջ կամ 100 տարի առաջ տանեն գժանոց բուժելու, մարդը նստած ռուսական կենտրոնական հեռուստաալիքով բան էր բացատրում, կյանք էր բացատրում մարդկանց։ Ասա է այսօրվա բանը։ Եվ սա, այս բանը մտնում է մեր մեջ, մտնում է եկեղեցի, մտնում է մեր մտածելակերպի մեջ։ Եվ մարդիկ այսօր բաներ են անում, բաներ են խոսում, որոնք քրիստոնյա են իրանց անվանում, որոնք քրիստոնեության հետ ընդհանրապես կապ չունեն, ընդհանրապես։ Եվ սա այս տափակության ուժն է, այս պրիմիտիվիզմի ուժն է, այս չխորանալու, Աստծո խոսքին լուրջ չմոտենալու, ցիտատներ բերելու, այսպես բաներ, ոչ թե այդ կյանքը ապրելու, այդ խոսքը ապրելու, այդ խոսքը խոսքով մարդկանց երեսին ճտտցնելու, այս կյանքն ենք մենք ապրում, այսօր ցավոք սրտի։ Մենք այս բոլոր օրինակները, եւ սա այնց ավելի օրինակներ էլ կա, ես բերեցի մի բանի համար, սիրելիներ, որ մենք նկատենք մեր սխալը եւ ուղղվենք։ Պահքի շրջանա, չէ՞, Սատանան աշխատում է միշտ Սուրբ Հոգին, ուզում է, որ մենք հասկանանք Սատանայի խորամանկ գործերը, ուզում է, որ մենք օձերի պես խորագետ լինենք, հասկանանք ինչ ա ուզում Սատանան, Սատանան ուզում է, որ մենք շեղվենք Աստծո աստվածային նպատակներից, Սատանան ուզում է, որ մենք անտրամաբանությունը որպես տրամաբանություն ընդունենք, Սատանան ուզում է, որ Աստծո պարզ խոսքի փոխարեն մենք այս տափակությունները ընդունենք որպես ճշմարտություններ, այս պրիմիտիվիզմը։ Լավ, քանի որ էլի բաներ կա խոսալու, բայց քանի որ պայմանավորվեցինք, որ կշարունակենք հաջորդ իրակի, այսօրվա բուն նյութը սա էր, որ մենք ուշադիր լինենք, հասկանանք Սատանայի գործերը եւ ինչը որ գիտենք Աստծո խոսքից, եթե նույնիսկ փոքր բան գիտենք, դա պահենք։ Պահենք, որպեսզի Աստված փառավորվի մեր կյանքերի մեջ։ Կհանդիպենք, եթե Աստված ժամանակ տա եւ կյանք տա, հաջորդ իրակի, սիրելի քույրերս, եղբայրներս, աղոթ քարեք նաեւ ինձ համար։ Ճշտած ես, ձեզ որպես եղբայր հիմա ասում եմ, որ աղոթեք ինձ համար, ես ամբողջ գիշեր ահավոր ցավեր ունեի ծնկիս աջ ծունկս, ամբողջ գիշեր չեմ քնել, այսպես տարապել եմ, հիշեք ինձ ձեր աղոթներում, նաև հիշեք մնացած խնդիրները, որպեսզի Աստված ողորմություն անի և համարձակություն տա, ուրեմն իրախոսքը ապրելու և քարոզելու ամեն։